Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։
Վերևյալ հաստական հանգամանքների համատեքստում գնահատելով նաև պաշտպանության կողմին, դատական քննությունը անհարկի ձգձգելու, դրանով իսկ ոչ քննության ողջամիտ ժամկետները խախտելու և իրենց իրավունքներից ոչ բարեխճորեն օգտվելու, այդպիսիք չարաշահելու վերաբերյալ 2024 թվականի օգոստոսի 22-ի դատական նիստում, դատանի կողմից արձանագրված փաստերը, դատանը գտնում է Հրամբաստանյան Հրայր Թովասյանը խուսափում է քրեական պարտության մասնակցելուց։ Ինչ վերաբերում է պաշտպանության կողմի այն եզրահանգմանը, որ Հրայր Թովասյանը դատարան ներկայանալու մասին պատշաճ կերպով ծանոթված չի եղել, դատանը հարկի համարում մեջբերել վճռապետ Վարդանի Տիգրան Պետրոսյանի վերաբերյալ 2014 թվականի նոյեմբերի 15-ի ԵԿԴ 004 օպերատիվ-16/16 որոշման պարտադրված իրավական դիտորոշումը հետևյալի մասին։ Վճռապետ դատարանը նաև առաջարկել համարնիշել, որ ծանոթման պատշաճ լինելը չպետք է պայմանավորել բացառապես նրանով, որ առկա է հենց հասցեատիրոջ մասնավորապես ենթադրյալ մացան կատարած անձի կողմից ծանոթագիրը ստանալու փաստը հաստատող տվյալ։ Վճռապետ դատարանը փաստում է, որ ծանոթագիրը ստանալու փաստը հաստատող այդպիսի տվյալի բացակայության դեպքում ծանոթման պատշաճ լինելու հարցերից անհրաժեշտ է բազմակողմանի պետության ենթարկել այդ ուղղությամբ համապատասխան մարմինների կողմից ձեռնարկված գործողությունների քանակական և օրակական կազմը, ծանոթվող անձի դրսևորած վարքագիծը, ինչպես նաև այլ հանգամանքներ, որոնք կարող են առանցքային նշանակություն ունենալ խնդրու առարկան անձի ուղղության համար։ Վճռապետ դատարանի այս դիրքորոշումը հիմնավորվում է նաև դրանով, որ հակառակ մեկնաբանության դեպքում և բարյուտ իրականացնող մարմիններ կանալու վերաբերյալ ծանոթումները ենթադրյալ մացան կատարած անձի դրսևորած վարքագծի արդյունքում չստացվեն, օրինակ նա Հայաստանից բացակայելու հանգամանքով պայմանավորված, ապա կարող է արհեստականորեն խոչընդոտվել նրանց հայտնաբերման ծանոթման ուղղված դատավարական հարկադրանքի միջոցների գործադրումը և անհնարին դառնալ պատասխանատվության ամուսնալիության սկզբունքի կենսագործումը։ Ամփոփելով վերօգնյալը դատանը ղեկավարելով քրեական հնարավորի իրավելի քրեական դատավարության օրենսդրի 153/303/2017 փաստերով որոշում է Ամբաստանյան Հայ Վարդանի Թովմասյանի վերման ենթարկել հաջորդ 2024 թվականի սեպտեմբերի 2-ին ժամը 15:30-ի նշանակված դատական նիստին որոշման կատարումը հանձնարարելով ոստիկանությանը։ Դատական նիստը նշանակվում է 2024 թվականի սեպտեմբերի 2-ին ժամը 3:30-ում Հետքաշտության բոլոր լանդությունների պատճառները դրամատրեք, որ ստանավորը հետրոնային ոստի, որը հետրոնային ոստին երկուտես է կանությությությությությ, որպես հետնարպան ապրտը դազման սանալես Եվ ավելի դատարանի հետ և բոլոր դատարանների հետ կայացած կարիում ընթացակարգ է, որպես ընթացակարգի ճանաչումը դրամատրության աշխատանքայինների որ ուղղակի փոստով պետք է ուղարկել, որովհետև փոստը համարվում է պաշտպան ամենասանձով ճարանակը, փոստով չենք ուղարկում, ոստիկան ենք ուղարկում, ոստիկանները գնում են ու ինչ-որ կամ չեն գնում դուրը, բացի կամ փակել ինչ-որ հավաքման են կազմում, ոչ մի կտրոն չեն թողում, տեղեկատվություն չեն թողում, որ մարդ իմանա դրա մասին։ Երրորդ, անձին հրավիրել է դատարանը կիրառում է սանկցիա, և դատական նիստերի մասին ուզում ուշադրություն հրավիրել, ինչպես ճիշտ է հասկանում, չի ծանոթացել։ Չի ծանոթել նախորդող դատական նիստերի մասին և անձը որտեղ է պիտի իմանալ, առանց դատական նիստերը, նույնպես ինձ համար հայտնի չէ, որովհետև դատարանը ելել է այնքան խավարտած, որ պետքան նորություններն այն, որ մենք աշխատել ենք ներկայացնել։ Հետևաբար արգել դատարան առաջվան մատակավորի գործողություններին է, համապատասխանաբար նշվում դրամադրել այս օրվանիստի արդյունակությունը, թե դիմեմ դիմոմետան դրությունը, թե ինչպես նաև դրամադրել բոլոր լավությունների պատճառները, որպես ֆինանսական առումգտացնեն դատարանի կողմից այսպես կնց բարձր ընչեցված ինչ կարող պատճեր իրականացրել է որպես բազմակի անգամ կարող ողակեք սերամի հասել ու չստացել հնարավորություն հնարավորությունս ապացուցել բավարարել գործողություններ Thank you.
հասկանալ, որի ցանկացած մեկ կարող են ստանալ բաժանամանը, ցանկանալ բոլորի ուշադրին, ցանկացած աշխատանքը, բաժանամանը, հատանալ հաստատել դեպի բաժանամանը, բաժանամանը, իրական հատանալությանը ստի ուշադրին, բաժանամանը, կարող են ցանկանալ բոլորի ուշադրին, դուստերը ցանկացած ծախսերը ցանկացած ծախսերը. Հատականիստը հայտարարում է,